Բարի առավոտ աղջիկներս, բարի գալուստ նոր վլոգ։ Մեր մոտ ամսի 19-ն է եւ գիտեք ամսի 20-ին Զատիկն է, պետք է պատրաստվենք։ Այստեղ տորթի կրեմն եմ պատրաստում, ալյուրով, ոսլայով, կաթով եւ ավելացրել եմ մեկ ձու, ամենավերջում ավելացնում եմ կարագը, խառնում եմ, թողնում եմ հանգստանում է, այնքան որ լավ սառի, հա։ Հետո կարագը խփում եմ ու աստիճանաբար ավելացնում եմ կրեմը եփված, որպեսզի ստանանք ավելի նուրբ, փափուկ, համեղ կրեմ։ Դե ինչ, մեզ բոլորիս ամենակարևորը հիանալի օր եմ մաղթում, պատրաստվում ենք Զատիկին։ Այստեղ, ինչպես տեսնում եք, ձուն արդեն ներկել ենք, շատը հիմնականում ներկել ենք սոխի կեղևով, շատ գեղեցիկ գույն է ստացվում։ Իսկ այստեղ թողնում եմ, որպեսզի երեխաները պատրաստեն, իրանք էլ են ուրախանում, թռվռում են, գոռում, մենակ տեսնեք ինչպես են, հա, այսպես պատրաստվում։ Աղջիկներս, Քրիստոս հարյավ ի մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Այսօր Սուրբ Ծնունդ է, շնորհավորում եմ բոլորիս Սուրբ Զատիկը, մաղթում եմ բոլորիս ամենակարևորը խաղաղություն, առողջություն, երջանկություն, ինչպես բոլոր հայկական ավանդական ընտանիքներում պատմում են, նշում են Սուրբ Զատիկը։ Նույնպես այս երեկ եմ այսպես սիրուն բնական ծառով զարդարել, գեղեցկացրել։ Ճուտիկներ չկար խանութում, որպեսզի ճուտիկներ էլ այսպես դնեի, բայց սենց էլ ավելի սիրուն է այսպես։ Մնում է ձուկը, ձուկն էլ շուտով կգա։ Եվս մեկ անգամ շնորհավոր բոլորիս Սուրբ Զատիկը։ Դե կռվեք, հլա տենանք ով ա կրեմ։ Քտին խփեք։ Подождите. Ոնց է կամերային նայեմ։ 1-1. Сейчас. Нет. Էս ատորն է։ Пока 1-1. Այ, աղջիկաս, էս Сейчас. Էս կանաչն է, հա, գալուստ է։ Ահա, կամանցեք, ա։ Ահա։ Արսեն, էս կողմից խփի։ Вот так. Արսենը ջարդա։ Մարիա, խփի։ Հմի Մարիայի հետ։ Всё. Ты не одна. Կամանցեք, ձուն ջարդիկ, ուրիշ ձու եկա։ Հա, ջարդվավ։ А, тут давай. Ուրախ Զատիկ։ Խփի։ Հրատենա, դες ինչ չաղի, աղջի։ Համար ջարդել է, թե չես ջարդա։ Տեսա՞։ Папа, ты. Անուշ եղնի։ Շուշանն էիք հարցնում, Աննա ջան, մոտիկից ցույց կտաս, նայեք։ Ինքը էս ձև է, էս տեսք ունի, իր ձողը պարտադիր պետք է սպիտակ լինի և իր վրա պետք է պարտադիր ունենա մանր մազմզիկներ, նայեք, էս էլ իր տերևներն է։ Տերևները խաշում ենք, սառցախցիկ ենք տեղափոխում, իսկ այս հատվածը թթու ենք դնում, մարինատ ենք անում, մի խոսքով։ Տեսեք, այսպես ձողերը։ Այս է Շուշանը։ Մնացել այսքանը մշակենք։ Աղջիկներս բանկաները լվացրեցինք։ Ինչպես ենք Շուշանը փակում, հա, այդ իր ձողերը, նրան ընդհանրապես չենք խաշում, տեղափոխում ենք բանկաների մեջ, լավ, այսպես ցույց կտամ, հա, ինչպես ավելացնում ենք, եթե 2 կիլյանոց է, 2 ճաշի գդալախ, ջուր ենք լցնում, եռացնում ենք, եռալու ընթացքում ավելացնում ենք 1 ճաշի գդալ ու կես օքսուս, քացախ, հա, և փակում ենք ու միանգամից տեղափոխում ենք հանգստանալու, որպեսզի արդեն առավոտյան տեղափոխենք նկուղ։ Իրան բանկաները տաք ջուրով եմ լվացել, հեսա հիմա կչորանա և արդեն Շուշանը կտեղափոխեմ բանկաների մեջ։ Իսկ դե արդեն գիտեք, տերևները խաշում ենք և տեղափոխում ենք սառցե խցիկ։ Այստեղ կոմպոտ եմ հանել։ Իսկ այստեղ անցած տարվա լորիկով աղցանն է։ Անենց համով ա եղել, երեխեք չեք պատկերացնի։ Ամբողջ ձեռներս շուշանոտ ա, ես ձեռնոցով չեմ կարողանում գործ անել։ Դրա համար ձեռով եմ քաղել ու սենց այն որ նայեք, կանաչոտել ա։ Բայց դե մի քանի անգամ մաման լվամ, կանցնի։ Էդ էլ էդպես, աղջիկներս։ Ժամը արդեն 8:30 ա, Էլինան դեռ քնած ա։ Էրիկը դպրոց ա, ամուսինս աշխատանքի, Էրիկին տարավ դպրոց, նոր մի անգամից այնտեղից գնաց աշխատանքի, այսօր ես չեմ տարել։ Ու տեսնենք այսօր ինչ ենք անելու, աղջիկներս։ Պլաններ կա, պետք ա վարունգը ցանեմ, ուզում եմ, տեսնենք կհասցնեմ, թե ոչ։ Ուզում եմ սերվանդը լվանալ, որովհետև ահա որ այսպես թոզի մեջ է, երկար ժամանակ է ձեռք չեմ տվել։ Ու այդպես, աղջիկներս։ Տեսնենք, այսօր ինչ կհասցնեմ անեմ, ինչ ոչ։ Ընթացքում բնականաբար կմիանամ ձեզ։ Աղջիկներս, ես գտնվում եմ հյուրասենյակում, մաքրություն եմ անում, արդեն շուշեղենն եմ այսպես հա մաքրում և ինձ օգնում է իմ փոքրիկ օգնականը, աղջիկս։ Արդեն գործ է անում, հələ դուք իրան նայեք։ Երեխեք ջան, հյուրասենյակ ամբողջովին փայլեցրեցի, այն որ փոշահան արեցի, սերվանդը նույնպես մաքրեցի, այսպես սիրուն շող-շողուն դասավորեցի։ Էս էլ էս մի կողմն ա, այն վերն եմ սիրուն դրել ու այսպես։ Ահա։ Հիմա ինչ ենք անում, գնում ենք սրճելու։ Հա ջան, մուրձիկ դնեմ, դրսում սենց հավես եղանակ ա։ Ահա, էսա կդնեմ բալես։ Նայեք, ծաղիկները պետք ա ջրեմ։ Մի խոսքով գործ եմ անում։ Ջանա, հա, եկա, իստեղ։ Էլինա, ինչ ես ուզում։ Խոճոճ ես։ Դուրս, գնանք դուրս։ Դա։ Ֆիկուսն է պետք ա ջրեմ։ Հա, գնա նստի, գնա վերև նստի։ Բարստա։ Լեմպուջուրին նայեք։ Ինչ ես անում այդտեղ։ Հայլին վերցրել ա իրանա։ Նայում։ Էդի խաղալիք ա քո համար։ Ոնց դա։ Դիր տեղը շուշուտ։ Դիր տեղը շուշուտ։ Դիր տեղը, Էլինա։ Տար դի տեղը։ Հա։ Ջան։ Բարև ձեզ։ Ավելուկ ենք հավաքում, երեխեք ջան։ Խորենը խոտ ա քաղում։ Երեխեք ջան, Շուշանը արդեն տեղափոխում ենք բանկաների մեջ և ինչպես տեսնում եք, առանց խաշելու ենք տեղափոխում, այսպես լվանում ենք, պետք է պարտադիր մաքուր լինի։ Տեղափոխում ենք բանկաների մեջ, ջուր ենք լցնում։ Ուզեցի բան խոսալ։ Ասա։ Ну, мы это пошли, где мы тут собирали, ну, где трава. И мы с вами собирали и привезли домой. Я увидел кролика. Ну, то есть не кролик, а заяц. Ահա, մենք տուն էինք գալի ճանապարհին։ Զայծ տեսանք։ Նապաստակ։ Ուզում ասի նապաստակ ա տեսել ճանապարհին։ Մոտիկացանք, որ ավելի մոտիկից նայենք, նապաստակը փախավ։ Այսպես երեխեք ջան, սիրուն տեղափոխում ենք բանկաների մեջ, գեղեցիկ շարում ենք, աղ ենք ավելացնում, ջուր և պետք է եռացնենք։ Եռացնում ենք այնքան, մինչև սկսի ջուրը լավ բլբլտալ, ոչ թե ներսի ջուրը, այլ դրսի ջուրը։ Իսկ վերջում ավելացնում ենք օքսուսը և հանում ենք, զակատում ենք ու վերջ ձմեռը վայելում ենք։ Հարգելիներս, թթուն զակատեցինք, վերջացրեցինք, հիմա գնում ենք խանութ, իմ ամենասիրած խանութն ենք գնում, հիմա կտեսնեք ինչու եմ ասում իմ ամենասիրած խանութը, որովհետև այդտեղ որ մտնում եմ այդ խանութ, չեմ ուզում այդտեղից դուրս գալ։ Գնում ենք նվերներ գնելու, մեր Ելեն հարսիկի ծնունդն է, պետք է նվերներ ընտրենք։ Բնականաբար իրար հետ ենք գնում ընտրում։ Ես առանց ձեզ ոչ միտեղ չեմ գնում։ Մեկը մեկից սիրուն, մեկը մեկից ճոխ։ Դա կոմպլեկտ են բերել, տես։ Շատ սիրուն։ Սենց իրեք կոմպլեկտ են, հա։ Սենց իրեք կոմպլեկտ է անում։ Հա։ Ճիշտ։ Չէ, դες բան։ Սիրուն է։ Սիրուն է, բայց չէ։ Մեբելի էլ է սիրուն։ Աստղիկս որ ղրկել է, այս ձև ա ուղարկել։ Անում է մի քիչ ուրիշ տեսակ է։ Սիրուն է, սենց իրեք։ Հա, այդ իրեքն էլ վեր ունենք, այսինքն վերցնենք։ Այս գույները։ Սի բանի, շուշա է։ Թամբածին։ Так, так, так։ Նվեր ենք ընտրում երեխեք ջան Ելեն հարսիկի համար։ Իրեք կոմպլեկտ է լավ է։ Աղջիկներս, մենք արդեն տանն ենք, արագ-արագ գնումները ցույց տամ, նվերներն էլ ցույց տամ և անցնենք մեր գործերին։ Այստեղ կեչուպներ եմ վերցրել, ինչպես տեսնում եք, յոգուրտ, ձու, մեր 10 հատ ընդամենը մնացել է 4 հատ։ Բոլորը այսպես հերթով սատկում են, չգիտեմ ինչի հետ է դա պայմանավորված, բայց ամեն դեպքում պետք է նորը պատվիրենք։ Երեխաների համար սոկ ենք վերցրել, հավ, հավ էլ չունենք, տնական հավ, հավի միսն էլ է վերջացել, պետք է այն բլոյերներ են ասում, ինչ են ասում, սպիտակ հավերից, հա, որ այսպես պահում ես 40 օր, հետո մորթում ես, իրանցից է պետք է պատվիրենք, որովհետև շատ հարմար է, շատ համեղ է, տնականը գիտես ինչ ես կերակրում, ինչպես ես պահում, իսկ խանութից առած հավերը չգիտես ինչ են սրսկում, ինչպես են, հա, մեծացնում։ Դրա համար պետք է հավ էլ առնենք, այսպես բլոյերներ, որպեսզի 40 օր հետո մորթենք։ Այնտեղ, ինչպես տեսնում եք, գրեչկա է, ոսպ է, վերմիշել, մակարոն, տոմատի մածուկ, նպիերշիկներ, մի խոսքով ամեն ինչ տան համար, որ գնում ես խանութ, աչքդ ինչ տեսնում է, հավաքում ես, գալիս ես, ավելի լավ է տանից դուրս չգաս։ Երեխեքի համար այսպես սիրոկներ, կարագ, երեխեք, այս ձկները շատ-շատ եմ սիրում, շպրոտը, մի խոսքով ես ձկի սիրահար եմ, ինչ տեսակ ձուկ լինի, կուտեմ, դա կլինի խորոված, դա կլինի եփված, շարի տարած, մի խոսքով, որտեղ ձուկ եմ տեսնում, պարտադիր վերցնում եմ։ Բուսայուղեր, բուսայուղեր ենք վերցրել, թթվասեր, մածուն, մենք մածունը մերում ենք թթվասերով ու շատ լավ է ստացվում, ընդհանրապես չի ծորում։ Ինչպես տեսնում եք, սոխ է, կարտոֆիլ է և այսքան գնումների համար նվերները այստեղ չենք հաշվում, վճարել ենք 6000 ռուբլի։ Մի հատ գրեք տեսնեմ նորմալ է, թե ոչ, դուք կարող եք 6000 ռուբլու այսքան առևտուր անել, թե ոչ։ Այստեղ Ելեն հարսիկի նվերն է, մենք ընտանիքով ենք գնել մեր բոլորի կողմից և տեսեք ինչ սիրուն է, նուրբ ճաշակով կարող ես խորոված այսպես, հա, հյուրասիրել, տոլմա, մի խոսքով տաք ուտեստներ, ձուկը, մի խոսքով ամեն ինչի համար շատ հարմար է ու շատ սիրուն է։ Ահա։ Մինչև մենք խանութ գնացինք եկանք, սկեսուրս դդմիկով կոտլետներ է պատրաստել, մի հատ տեսեք ինչ ախորժելի տեսք ունի, սալատ է պատրաստել և իրենք գնում են Ստավրոպոլ։ Գիշեր ա, երեխեք ջան, գործերս վերջացրել եմ, ժամը արդեն 7:30 է։ Էրիկն ու Էլինան դրսում խաղում են շան հետ, նայեք։ Բակը ամբողջովին մաքուր, փայլուն, հենց նոր ավլեցի։ Ջուր լցրի, մի խոսքով, այսպես։ Հələ շան աչքերին նայեք ոնց է փայլում։ Ջուլբաց, լնդե նայեք։ Քամելում։ Էրիկ, Էրիկ, հլա այստեղից նայ, տես շան աչքերը ոնց է փայլում։ Հլա արի։ Արի ստե հեռախոսի մեջ նայ։ Հլա նայ շան աչքերը, նայ։ Տեսար։ Да. Ты знаешь почему? Потому что ты видео снимаешь. Да։ О, как сова, да? Դե իմ աղջկա շորերի ցեխին նայեք։ Աջ ու ձախ նստել է, նայեք։ Նայ, նայ։ Քամելեոնը։ Ես կողմ Արիելինա։ Եկեք գնամ լողացնեմ, քնեն։ Մաքրվեն։ Հələ նայ, հələ նայ։ Ջուլբազ, ջուլբազ, հələ նայ։ Ուի, տի, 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 տու։ Արի մոտս, արի, արի մոտս, արի սիրունս։ Արի սիրունս խաղում ա։ Էսա կգա։ Արի կյանքս։ Էլինան ասում, արի կյանքս։ Ինչ ցեխոտ տեղ ես նստել, Էլինա, ասաղ շորերդ ցեխ ա։ Հə? Ջուլբազը? Ինչ ա անում ջուլբազը? Գնացինք, երեխեք ջան, գնանք տուն արդեն։ Անենց հավես եղանակ ա։ Բարի գիշեր ձեզ։ Լասա, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Спокойной ночи. Да, բարի գիշեր, Էլինա։ Ուր ես գնում? Էրիկ, ասում, արի ստեղ։ Кто это? Кто это? Кто это? Ատե մարդ չկա, պապայի ավտոն ա։ Լա, ասում ա, դուռը բացի տես, լա, դուռը բացի տես, ով կա։ Ուր կա։ Ջուլբազին գնանք։ Չէ, ջուլբազը գնաց քնի, մենք է գնացինք, արի, գնացինք տուն։ Արի, ուշ ա արդեն, բալես։ Հա։ Գնանք ջուլբազի մոտ։ Չի ուզում տուն գա։ Աղջիկ, դու գնա տուն, ինքը Дай догоняй. Չի, չի, չի ուզում։ Всё, ты вот.